համփոխնախարար, թույլ տվեք չհամաձայնել, որ կարա էֆեկտիվ աշխատի համայնքների հետ խոսելու արդյունքում եզդիական համայնքի ներգրավվածության կամ ազգային փոքրամասնությունների ներգրավվածության մասով, որովհետև 30 տարի որևէ ներգրավվածություն մենք չենք տեսել ազգային փոքրամասնությունների, որ օրինակ դիմերում կարողանան ընդգրկված լինել։ Եվ այս մասով կարծում եմ հստակ կարգավորման անհրաժեշտություն կա, եւ ամսի 27-ից 29-ը մենք պատգամավորներով հրավիրելու ենք աշխատանքային քննարկում, ձեզել ենք հրավիրում, որպեսզի նաև պարոն Ղալումյան ձեզ եւ ձեր հանձնաժողովին էլ կխնդրենք, որ ներկա գտնվեք, կարողանանք քննարկել, որպեսզի հասկանանք խնդրին ինչ հնարավոր լուծումներ կարող ենք գտնել։ Իսկ ինչ վերաբերում է Թալինի խոշորացված համայնքին, ապա այստեղ կան Թալինում կան երկու խոշորացված եզդիական համայնքներ, խոսքը Արևուտի եւ Մեծաձորի մասին է, եւ այս համայնքների բնակիչները ցանկանում են միանալ Թալին խոշորացված համայնքին, սրա մասին է խոսքը։ Եվ այստեղ նաև ունենք այս համայնքի երկու համայնքներից էլ ներկայացուցիչներ, ովքեր նաև հարցեր հավանաբար կուղեն ձեզ եւ նաև ելույթներով հանդես կգան։ Իրենց նպատակը մեկն է, որպեսզի մնացած մասով գոնե այս պահին ինչքան եզդիաթափվել են համայնքները, գոնե սրանից ավելի չեզդիաթափվեն։ Ենթակառուցվածքները իրենք պատկերացնում են խոշորացման դեպքում միանան Թալին խոշորացված համայնքին, այդ դեպքում կկարողանան ավելի պայմանները բարելավել գյուղերի եւ այստեղ կարողանան ավելի լավ պայմաններում ապրել։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, այդ եկեք մենք դեռ այսօր հանձնաժողովի նիստ կունենանք, միգուցե այդ երկու գյուղեր դուք նշեցիք կամ երեք, այդ հարցը մի հատ այնտեղ առանձինայենք, հասկանանք։ Ինչ վերաբերում է ձեր նախաձեռնությանը քննարկելու ուղիներ գտնել, շնորհակալություն, եթե հրավիրեք անպայման կմասնակցենք, կփորձենք օգտակար լինել։ Նու չհամաձայնվել քվոտավորման ինստիտուտի պրոբլեմատիկայի հետ, իհարկե ձեր իրավունքն է, եւ այս խոսակցության ընթացքում մենք կփորձենք մեկ-մեկու արգումենտներ բերել։ Անքննարկելի է, որ պիտի ներգրավվածությունը ունենալ, ավելացնել, ամեն ինչ անել դրա համար, այսինքն նպատակի առումով մենք կարծես թե ինչ նպատակ դուք հայտարարեք, ես առանց քննարկելու երկու անգամ ավելին կհամաձայնեմ կամ անսահման։ Ուղղակի պիտի գտնենք աշխատող մեխանիզմ, որ չանենք մի բան, հետո սկսենք այդ հիմել արածի հետ շահարկումների մեջ ընկնել, որ չգթանք, հարմար մարդ չունենք, մնաց թափուր, ինչու եւ այլն եւ այլն։ Այս քննարկենք, պատրաստական ենք, ակնհայտ խնդիր է։ Ինչ վերաբերում է եզդիաթափությանը, ապա ցավալի է, բայց այս դեպքում լավի ու վատի մասին դժվար է խոսել։ Մենք նմանատիպ տենդենսներ ունենք նաև այլ համայնքներում մեր հայ ազգաբնակությամբ քաղաքացիների։ Այս առումով ես հանգիստ եմ, որ գոնե մեծ հաշվով խտրականություն, այստեղ շատ մարդիկ կան նստած, չկա էլ, այսինքն խնդրեմը ընդհանուր է, էլ այդ առումով գոնե ապահով ենք, էլի։